ոչ ու բարով կամերաները նորմալ չեն աշխատում։ Ահա, դնեմ։ Սուրեն Գրիգորյան, մեկ-մեկ կանեմ, որ դուք էլ մասնակից լինեք, որովհետև իմ հերոսը դուք եք։ Ուրեմն նախ սկսեմ հանրապետության կուսակցության կեղծ թեզերից, երկրապա կամավորականի կարգավիճակի մասին օրենքը ես եմ գրել, ու դրա բարոյական իրավունքը ես ունեմ խոսելու։ Ու այդ օրենքով ես սահմանել եմ, որ տրանսպորտից պետք է անվճար օգտվեն։ Իսկ հարցը հատուկ եմ տվել, որ ցույց տամ ինչքան դատարկա ձեր բերած օրինագիծը, որ դուք չգիտեք էլ ում է առնչվում։ Հիմի շարունակությունը գամ։ Ցանկացած ծախս, որը որ կա Սուրեն Գրիգորյան, այդ ծախսը, որ դուք անում եք, պիտի ունենա թիվ թվաբանություն։ Այսինքն սրա արդյունքում ձեր բյուջեն ինչքան ա եղել, որ այս մարդկանց արտոնյալ կարգավիճակ եք տվել։ Կարող եմ ես իմանալ։ Չկա, զրոյա, ուղակի տակը զրոյա։ Նորից սիրելի հայրենակիցներ, ասեմ, այս որ ասում են արտոնություն ենք տալի, կեղծ են իրանք, որովհետև ավականին, հելնի վերև թե իշտի ներքև, հելնի վերև թե իշտի ներքև, չունի այդ լիազորությունը։ Այսինքն իրանք եղել է 100 դրամ, հիմա թանգաստում են։ Այս փուլում թանգաստման տարբեր շերտեր կան։ Այս շերտին այս կանա, մյուսին այն, մյուս կանա, մյուսին այն, մյուս կանա։ Հիմա գամ մեր իրավաբանության կորիֆեի Սուրեն Գրիգորյանին և իրեն տամ այս ուրա, նա հետևա։ Եթե չի տեսնում, իրան մի հատ հատուկ ցույց կտամ։ Թելսելի էտի պայմանագիրն է։ Պայմանագրի 1-5 կետով, որը ստորագրել է ձեր ԿՊ-ն, Հրաց Սարգսյանի ձեռքով։ Ասում է, համակարգի մատակարար ընկերությունը պետք է նմանատիպ համակարգի ներդրում իրականացած լինի առնվազն 200 շարժակազմ ունեցող նվազագույնը 3 քաղաքում վերջին 5 տարիների ընթացքում, իսկ ձեր սիրած թելսելը զրոյա։ Ուզում հասկանամ, բանակին կլուբնիկ վաճառող ֆիրմեն, որ փայատերա թելսելի, դրա համար եք վախենում թելսելին վռնդեք, թե չէ։ Անկեղծ եղեք, տեսեք Սուրեն Գրիգորյանի ժպիտը և կարմրելը ոնց է լինում։ Սուրեն Գրիգորյանի այդ բարի դեմքը, որ կա, ձեր տակը թաքնված է սպրուտը, ծովահրեշը, այդ ծովի մեջի սիրուն դելֆինի ժպիտը, որ ունեք, տակը թաքնված է Սուրեն Գրիգորյան, ծովահրեշ։ Հիմի շարունակեմ, հերթով գամ, Սուրեն Գրիգոր, խանգարում է, իմ պիտի ավելացնեք, տեսեք, մեր Տիգրան Ավիյանն էլ, Տիգրան Ավիյան, դեռ իմ հերոսը Սուրեն Գրիգորյանն է, ես ուղղակի ուզում եմ հասկանամ հետևյալը, Տիգրան Ավիյանը գալով, այս ամբողջ կոռուպցիան համակարգը տեսնելով, պարոն Ավիյան, ինչու հետևողական չեք լինում։ Ինչու ականջների չեք քաշում, թելսելին մի հատ էլ ապտակտակ ասեք ստեղից գնացեք։ Մեկ էլ, պարոն Գալջյան, մի հատ ուզում հասկանամ, այդ որ դուք մեղադրում եք, առաջ ձեն չեք անում, բան չեք անում, ես անկեղծությամբ եմ ասում, Կամո Արյանի տեղը ներողություն եմ խնդրում, Վիրեն Արևշատյանի տեղը ներողություն եմ խնդրում, Արմինե Վարդյանի տեղը ներողություն եմ խնդրում, ուզում հասկանամ, ի պաշտոն է, որ զրո, ոչ նույն բանն է, ոնց որ մեր Զինային Չալիկյան բռնեք մեղադրեք, ասեք Արտիկի Անանիկը Ոսկանյան, ինչի համար ինչ-որ հանցանք գործում։ Իսկ ես բոլորի տեղի տարբեր, հիմա եկել է ձեր պատասխան տալու ժամանակը, դուք պիտի պատասխան տաք, որովհետև այսօր ամեն ինչ հեղինակը դուք եք, ուղիղ դուք եք։ Հիմի շարունակեմ, էլի տենց հերթով որ գալիս ենք, այս թելսելը, որ պիտի առաջի իրա, այս պայմանագրի եմ ասում, հատիկ առ հատիկ, պայմանագիրը ժողովուրդ, տակը վերևը գրված է հունվարի 4-22 թվական, բայց կնքվել է չգիտես ինչի 23-ի հունվարին, 2 ամիս հետո այս մարդը պիտի ունենար այս ամեն ինչը։ Դուք արժանապատիվ տրանսպորտ չեք հրամցնում։ Նորով էր էս ԿՊ-ի գործընկերներից ասում էր վարորդները լավ պայմաններում են աշխատում։ Վարորդները այսօր հենց այսօր են ինձ նամակ գրել։ Զուգարանը չունեն, այդ որ դուք ասում եք զուգարան, միջև մի Տիգրան Ավիյան, ձեր ասածը չեն անում։ Ձեզ մի հատ ճիպոտ են բերելու, որ ձեր ասածը չանելու համար դուք ճիպոտով տաք հետևներին, որ կաբինետում նստած չմնան իրանք։ Հետներ գործ անեն։ Կարծում եմ եկող տավա բյուջեից առաջ ճիպոտը պիտի բերեմ նվեր տամ ձեզ։ Զուտ նրա համար, որտեղ արտոնյալ են, ոչ մեկին գործի չեք անում, չեք պատժում։ Նույն վարորդները, որ կա, ասում է, գալիս ենք ավտոբուսները մենք ենք լվացնում։ Իրանց պահանջն եմ ասում, եթե չեք համոզում, այսօր երեկոյան գնացեք համոզվեք այդ ամեն ինչի մեջ։ Հաջորդը որ կա, այս որ ասում եք Սուրեն Գրիգորյան, իմ հերոս, մեր սիրելի Սուրեն Գրիգորյան, ես խորհուրդ կտամ ձեր, ձեր WhatsApp-ի հավելվածը ջնջեք ձեր հեռախոսից, այդ շաքարի բուն է, այս ամբողջը վերջում ջարդելու են ձեր վրա, բայց ձեր մեղքը շփվելով տեսնում եմ զրոյա, զրո։ Որովհետև իմ մոտ տպավորությունը, որ այդքան ձեզ մեղադրում, ասում եք, հովանավորում եք, ոնց որ թե կլուբնիկին է պատճառը, որ դուք հովանավորում եք։ Ուղղակի դուք անկեղծ չեք խոսում, նայեք Սուրեն Գրիգորյանի սիրուն ժպտում և կարմրում է, ճիշտ եք անում, որ կարմրում եք, հիմի կասի ձեր փոխարեն եմ կարմրում, իմ փոխարենը կարմրեք, լավ կանեք, հիմա շարունակեմ թելսելի, ես ուրեմն հիմա, այսինքն ձեր տերն եք կարմրում, բա որ ձեր տերն եք այդքան կարմրում, Սուրեն Գրիգորյան, ինտեղ է կարմրեք, ինչ գույն կդառնաք, հիմա շարունակեմ,
Պարոն Ավնյան, քեզ էլ չարքա։ Բայց շարունակեք, ես ամփոփեք արդեն։ Ամփոփեմ, եթե ավարտվել է այս հաջորդի ժամանակ ֆրակցիայի արտահերթով կխոսեմ։ Շատ լավ, ավարտվել է։ Այդ ռեգլամենտը պահենք։ Շատ լավ։ Հարգենք մեկս մյուսին։ Իզաբելա Աբգարյան։ Պարոն Մանուկյան, խնդրում եմ նստեք, հետո կշփվեք Սուրեն Գրիգորյանի հետ, Տիկին Աբգարյանի ելույթին խանգարում եք։ Հարգելի երևանցիներ, շնախ և առաջ ձեզ եմ դիմում։